Գյումրու 10-րդ դպրոցում անգլերենի միասնական քննությունը մեկնարկեց 9:30 րոպեին։ Դիմորդները քննական կենտրոն են մտնում դիմակով։ Ջերմությունը չափելուց հետո միայն ցուցում կան ներս չթողնել ջերմողներին։ Բոլորը մասնակցեցին։ Ոչ մի հիվանդ երեխաներ չունենք, ջերմող երեխաներ չունենք։ Նորմալ, ինչպես որ ցուցված էր։ Քննական այս կենտրոնում միասնական քննությանը մասնակցելու էր 80 դիմորդ, բացականներ չկան։ 12 տարվա պրակտիկայում առաջի դեպքն է, ոչ բացակա ունենք, 80 հոգուց, 80-ն էլ եկել է։ Ներսում ախտահանում են ձեռքերը, ստանում ախտահանված գրիչներ, քննասենյակներում և դրսում հետևում են, որ պահպանվի սոցիալական հեռավորությունը։ Ամենաքիչը մետրուկ է, բայց շատ քննակենտրոններում, նույնիսկ էստեղ, 2 մետր եւ ավելի։ Ինչ է կատարվում քննասենյակներում, կարելի է հետևել դրսում տեղադրված էկրաններից։ Ոստիկանական խմբերը հետևում են, որ դիմորդներին սպասողները եւս լինեն դիմակով եւ դպրոցի մոտ կուտակումներ չլինեն։ Արտակարգ պայմաններում քննություն հանձնողներից առաջինը դուրս եկավ։ 80 առաջադրանքը նա նախատեսված 2.5 ժամի փոխարեն կատարել էր ժամ ու կեսում։ Ընտրանեմ Երևանի պետական համալսարանի միջմշակութային հաղորդակցություն բաժինը։ Միայն անգլերեն պետք է հանձնեմ, քանի որ այսպես է վիճակը։ Հակառակ դեպքում 3 քննություն էր պահանջվում՝ հայոց լեզու, անգլերեն և անգլերեն բանավոր։ Այս տարի կարանտինով պայմանավորված դիմորդները կհանձնեն մրցութային 1 քննություն։ Անգլերենի այսօրվա քննությունը 4 տարբերակով էր՝ համաձայն դպրոցական ծրագրի և շտեմարանի։ Քերականությունը նորմալ էր, լրիվ նույնն էր, ինչ որ մենք անցել էինք։ Բառապաշարից էր խնդիրը ավելի շուտ, բառապաշար պիտի շատ ունենայինք, որ կարողանայինք գրել։ Ճիշտ պատասխանները քննության ավարտից հետո կտեղադրվեն գնահատման և թեստավորման կենտրոնի կայքում, իսկ արդյունքների մասին կիմանան ավելի ուշ, դրանք կփակցվեն քննական կենտրոնի պատուհանի ապակիներին։ Լուրեր։